hearts from that prayer. Armen arrel եմ հայկը սպասի փողը կտանք կգնա ամեն նոր ավտոն արում հայկ չեմ հատը բողոքում Այ բանը արմեն հերրադիտական տես հին Սանով հերրագի են ուղարկի SMS առաջ դրանց ուղնա Նայ հին բանը աթորը Instagram-ը չէ սեվանը Նայ մողեսը կարյան հին մեխերը պիստոլ հրացանը արծիվը Սա լետ մարդու ընտանիքն է։